Sapo krik kuşana verdim. Եսերեմ կամնես, որպես սիրո և հարգանքի նշան և շնորհավորում։ Նախ և առաջ ուրախ լուր է, որ մարդի 18-ին 100 տարեկան է դանում, ես 5 հոգուց մեկը 100 տարեկան է դանում, մենք ուրեմ որոս հույս ունենք, որ շավա։ Հետո ես եմ երևիք, 97 դպրոցը երաժշտական, որտեղ ես 66 տարի աշխատում եմ կոմպոզիտային դասարանում։ Բայց դուք երաժշտական աշխարհում լեգենդ էիք, գիտեք։ Երբ որ ես փոքր էի, ինձ դաշնամուրի էի ընտանում, և ես 8 տարի պետք է ստիպած դաշնամուր սովորեի։ Ես բացարձակապես չեմ կարող ասեմ, ես սիրում էի նվագել, բայց չեմ կարծում, որ շատ մեծ տաղանդ ունեի։ Բայց այն տարիներին, դպրոցական տարիներին ձեր այն անունը կար, որպես պրոֆեսոր, որպես հայտնի մասնագետ, որպես երաժշտություն գրող։ Գիտեք, որ ինքը նաև շատ հետաքրքիր երգեր է գրել, ճիշտ եմ ասում։ Այո։ Նաև ռոմանսներ։ Շնորհակալություն։ Եվ Ավետիք Իսահակյանի բառերով։ Ոչ միայն։ Այո, եւ ձեր երգերից մեկը մենք վերջերս անցյալ տարի այստեղ կատարեցինք։ Այո, զարմակերպել էիք, հրաշալի։ Ռոմանսի երեկո է եւ ձեր երգը կատարեցինք։ Անընդհատ ես զարմանում եմ, ինչպես է ես հողը ծնում այդքան տաղանդներ։ Դա մեր ժողովրդից է, ես շատ տաղանդավոր եմ։ Այո։ Տաղանդավոր երեխաների քանակը իրականում ժամանակի ընթացքում պետք է աճի ոչ թե պակասի, որտեղ նախ եւ առաջ այսօր երեխաները ավելի շատ հնարավորություն ունեն ճանաչել նախկինում։ Ես երաժշտական երաժշտության դասերի եմ գնում եւ մեկ տարի դաշնամուր չունեինք եւ հա երեկոներ աշխատանքից հետո հայրիկս ինձ տանում էր իր հետ, այլ ճարտարապետ էր, գնում էինք ճարտարապետների տուն Բաղարամյան փողոցի վրա, որտեղ դաշնամուր կար եւ ես իմ դաշնամուրի դասը պարում էի այնտեղ։ Իսկ այսօր երիտասարդները կարող են երաժշտություն գրել, կոմպոզիցիայով զբաղվել, առանց նոտաների իմանալ, բավականը մարդիկ ճաշակ ունենան, կամ լսողություն, կամ ասենք համակարգիչ ունենան, կարող են, այնպես որ տաղանդի հնարավորությունը տաղանդավոր լինել, երեխաների թիվը նախ ավելի մեծ պետք է լինի, բայց միևնույն է, եթե այսօր տաղանդավորները արտասահմաններ գնում են, միևնույն է ամենատաղանդավորները իրականում, ովքեր իսկապես երաժշտություն են սիրում, միևնույն է կապված են երկրի հետ։ 1955 թվականից, այսինքն 65 տարիների ընթացքում ես գրի եմ արել նյութեր հարավտական բանակցության եւ երգեր եւ ժողովրդական այլ բնույթի ստեղծագործություններ, որոնք փաստորեն հիշվում են մինչև հիմա, քանի որ ժողովուրդը ինքը գրում է այդ բոլոր ոգևոր հարստությունը։ Հրաշքով փրկվածների բեռնից եմ ես հավաքել այդ բոլոր նյութերը, ոչ միայն հորս, այլ և ամբողջ մեր արևմտահայերի, որոնք հայրենադարձվելով վերադարձել։ Շատ կարևոր գործ է կարել։ Այո, եւ ահա այդ աշխատանքներ, որ ես կուզենամ ձեզ նվիրել։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ դուք չունեք։ Հետաքրքիր է ականատես վերապրողների վկայությունը։ Որոնք տեսել են, ապրել են սևասպանությունը, իրենց մարկի վրա ազգացել են, և քանի որ նաև անգլերեն են լույս տեսել, ես իմ հարսանեկան զարդերը ծախելով թարգմանել եմ տվել, նաև թուրքերեն եմ թարգմանել տվել, որը Թուրքիայում Զարակոնում հրատարակեց, այնպես որ… Շատ շնորհակալ եմ։ Հայերենի մեջ մակագրություն կա։ Շատ շնորհակալ եմ։ Եվս մեկ անգամ օրինակ ունենք
Կարծես այդպես է, եթե երկար ես ապրում, ուրեմն շատ բան ես տեսնում եւ ցավոք սրտի նաեւ ցավ ես տեսնում։ Այո։ Բայց նաեւ ցավի կողքին կա իհարկե ահագին ուրախություն։ Եթե սկսենք 100 տարվա կյանքից եւ պատերազմից, եւ դրա կողքին կա նաեւ մատենադարանը, որտեղ դուք երկար տարիներ աշխատել եք։ Այսինքն մի ինստիտուտ, որով մենք կարող ենք հպարտանալ, ճիշտ է։ Спасибо большое. Я знаю, что вы занимались и очень важной задачей, как связать армянскую культуру, средневековую культуру с русскоязычной аудиторией, что кажется, это очень важно. Я, по-моему, перевела почти все, что можно было перевести с древнеармянского языка. Я армянского не знала. Я знала древнеармянский, я с древнеармянского языка начала работать. Здесь Юраканчу шат дежвар кянки ахвэр. Ев хишовуцунэри меч миш тишум эс ев драматика, ев дежвара, ев овпергакана, бац эсур мэк ելքիր ունենք, Հայաստան ունենք, մեզնից ամեն մեկը իր հիշողություններն ունի եւ մեզնից ամեն մեկը իր ցավերն ունի։ Մեծ մայրս իրենք մի մասից պոլսեցի էին, միակ մյուս մասից Վան եւ Միտլիս եւ Վալաշկերտ եւ Եղեռնի ճանապարհին նախ ընտանիքն է գործնում, ամուսնուն, հետո գտնում է ամուսնուն, բայց գործնում է երկու երեխայի, փոքրիկ Զավակին եւ հրի է լինում եւ երկրորդ երեխային։ Հիմա դու ինչպես կարող ես մտածես այս ամբողջ պատմության մասին եւ ցավ չապրես եւ քո մեջ ամբողջ կյանքումը չկրես այդ ցավը։ Բայց մյուս կողմից կա ուրախանալու շատ բան, որտեղ չնայած մեծ եղեռնին, չնայած այդ դժվարությունային եւ այդ ցավին, որ մեզնից յուրաքանչյուրը կրում է, չնայած այն դժվարությունային, որ դուք եք ապրել պատերազմի ժամանակ, եւ աննկարագրելի դժվարություններ եք ապրել այդ ժամանակ։ Դժվարություններ կա, բայց այսօր երկիր ենք, որ ոչ միայն երկու սիմֆոնիկ նվագախումբ ունի, այլ փայլուն երաժիշտներ է ծնում, ունի կոնսերվատորիա, որը կարող ենք հպարտ լինել, որտեղ մեր չափի ոչ շատ երկրներում նմանատիպ բարձր որակի երաժշտական կրթություն կա։ Մենք հայերս կարող ենք հպարտ լինել, որտեղ երկրորդ համաշխարհային պատերազմում եւ հայրենական պատերազմում մանավանդ հսկայական ներդրում ունենք, հսկայական։ Անհամեմատելի է, եթե մարդկանց կամ բնակչության քանակի հետ համեմատելու լինես այն զոհերը եւ այն ներդրումը, որ մենք ենք ունեցել, այո։ Այո, անհամեմատելի է, եւ դառնում կարող ենք հպարտ լինել, որովհետեւ ժողովուրդ ենք, որ եթե երբոր կարիքը լինի, կարող ենք եւ պայքարել եւ հաղթել։ Այո, բնիսկ դառնալ։ Այո, եւ ձեր ժողովուրդները պատերազմի եւ նույնն է, ինչպես ասացի, եթե այսօր հիշենք, որ մատենադարան ունենք, որ շատ երկրներ ժողովրդներ նույնիսկ մոտիկ չեն, եւ մատենադարանը կարծում եմ ժամանակն է, եւ սրա մասին իմ այցելության ժամանակ ՅՈՒՆԵՍԿՕ խոսեցին, որպեսզի մատենադարան դառնա տարածաշրջանային կենտրոն մատենագիտության։ Բայց մշակույթը նաեւ մարդիկ են, ովքեր գրում են, եւ այնինչ որ դուք եք ձեր ընտանիքի ապրած այդ դժբախտությունից ստեղծել եք հաստատիղներ, որտեղ սա նաև պատմական հաստատիղներ։ Հայրուն միավոր։ Ին հայրս միշտ ասում էր, եթե որևէ մի բան լինի, ամենա առաջին ես պետք է գնամ, եւ երբ պատերազմը սկսվեց հայրենական, ինքը երեք աղջիկ ուներ, մեծը ես էի, եւ ուզում էր գնա ռազմաճակատ, իրեն ասում էին, նստիր քեզ համար հելոք էստեղ, դու այստեղ ավելի շատ ես պետքը, եւ ես գնացի ռազմաճակատ։ Նորի ավարտել 10-ը, պատերազմը ավարտվեց, ինքան ես բախտ եմ ունեցել, որ ամեն օր գրակի ռմբակոծության տակ էի, բայց կենդանի նացի եւ վերադարձա մեր իմ տունս, իմ հայրենիքը, եւ այսօր ապրում ենք մենք այս ազատ ինքնուրույն երկրում։ Մենք ցույց ենք տվել, որ մեզ հաղթել չի կարելի։ Այո։ Ցույց ենք տվել, որ մեզ ոչնչացնել չի կարելի։ Այո։ Հաղթել ենք, որովհետև այսօր ունենք երկիր, որը փոքր է, բայց հզոր է։ Երկիր է, որտեղ եւ գիտություն կա, եւ հզոր բանակ, եւ նվիրված մարդիկ, որոնք պատրաստ են իրենց
ամեն ինչը տան երկիրը պաշտպանելու համար։ Ճիշտ է։ Եվ այս երկիրը արդեն ոչ թե մեկն ունենք, այլ երկուսը՝ Հայաստանը եւ Արցախը։ Մենք հատուկ գաղտնիք ունենք, կամ գուցե մեզ բնությունից տրված վերապրելու, ապրելու կամ գոյատևելու հատուկ շնորհք ունենք։ Մեզնից յուրաքանչյուր իր մեջ կրում է դժվարությունները կյանքի եւ իր եւ իր ծնողների եւ իր ծնողների ծնողների, բայց ես շատ օպտիմիստ եմ, այսինքն այսօր պարզ ուրախ աչքերով եմ ապագային նայում, նախ եւ առաջ, որովհետեւ շրջապատված եմ ձեր նման գեղեցիկ կանանցով։ Գեղեցկությունը տարիքի հետ կապ չունի։ Գեղեցկությունը գրավիչ լինելու հատկություն է եւ տարիքը բոլորովին կապ չունի։ Այո, իհարկե։ Դուք 4-րդ անհատականություններ եք։ 100 տարեկանս լրանում եմ մարտի 18-ին։ Գիտեմ, ես հատուկ ձեզ շնորհավորելու եմ այս օրը։ Ես ուզում եմ բոլորին մաղթեմ առողջություն, ախեւ առաջ։ Միշտ ժպիտ եւ որպեսի ձեր ներքին դրական երանդ էներգիան փոխանցեք հաջորդ սերնդին։ Որտեւ անհնարին է սկյանքում անցնել եղերնով, անհնարին է անցնել մշակույթ ստեղծել դժվարին պայմաններում, երաժշտություն գրել, երբ որ դաշտամուր չկա, ասենք, կամ պատերազմով անցնել, պատերազմից հետո նվիրվել հայ հին մշակույթին, եթե մեջիցս դրական էներգիա չունես, եթե հավատը չունես, եթե սերը չունես եւ եթե հոգեոր ուժը չունես, ես ուզում եմ, որ դուք փոխանցեք այդ բոլորը այն բոլոր երիտասարդներին, որպեսզի իրենք էլ մտածեն, որ իրենք էլ 100 տարի են ապրելու եւ 100 տարվա ընթացքում շատ-շատ անելիք ունեն։ Նորից ուզում եմ ձեզ շնորհավորել։ Շնորհակալություն։ Լավագույն մաղթանքներ ձեզ եւ հուսամ շուտով նորից կհանդիպենք։ Դեր դու պահե միշտ անսասան, միջազնական մայր Հայաստան, դու հարատև խաղաղություն, կյանք ու արև ազատություն, հայ դրոշով մեր պետական, թող միշտ ապրի ազգը հայկական, ամեն։ Ամեն։ Բրավո։ Я передам вам, что мы с вами встречались. Спасибо, я буду очень благодарна вам. Сырчон и шнуроканец. Так, китам, церсен и занурнут китам. Так держать. Сырчон, шнуроканец. Но роман еще грелю? Грелю, да. А? Կարելի է ես ասեմ, որ դիտիկի նորային բանը գիտե։ Ամպայ, հաճույքը։ Շատ շատ։ Ձեզ բարի օր։ Ձեզ առողջություն։ Ինքան ուշ, որպեսզի կարողանաք անել ամեն ինչ, ինչ որ դուք պլանավորեք։ Ձեր հետ միասին։ Սա իհարկե շատ երկար ժամանակ երազ էր, որ կարող է պատահի բարոն նախագահի հետ անձնապես հանդիպեի, բայց երևակայեք, ուրեմ երազները իրականություն դառնում են աշխարհում, կյանքում, եվ ահա շատ պատահական երեք ինձ զանգ տվեցին, որ պիտի հանդիպում լինի, եվ ես ինձ հպարտ եմ զգում, որ արիտ ներկայացավ, որովհետև ես շատ բարձր եմ գնահատում մեր նախագահի ինտելեկտուալ կարողությունները։ Նա սովորական նախագահ չի ոնց որ, շատ պատրաստված, շատ բան տեսած, շատ երկրներ, շատ գիտություն ամբարած մի անձնավորություն է, որին առաջ պետք է իսկապես մենք խոնարհվենք և զգանք նրա արժեքը և իմաստը։ Եվ ես հույս ունեմ, որ նրա շնորհիվ մենք շատ նորանոր նվաճումների կհասնենք, որովհետև սա նոր ժամանակաշրջանի, նոր տեխնոլոգիական հաջողությունների դարաշրջանի նախագահ եղավ մեզ համար։ Այսօրվա օրը իսկապես պատմական օր է ինձ համար, որովհետև այսպիսի օր չի եղել, ճիշտ է, մեդալները ստացել են եւ այլն եւ այլն, բայց սա ուրիշ որակ էր, սա ուրիշ մակարդակ էր, այնպես որ մենք պետք է իսկապես գնահատենք մեր մեծերին,
որպեսզի նրանք էլ ուժ ստանան մեզանից ժողովրդից, որ կարողանան իրականացնել մեր եւ իրանց նպատակները հանուն հայրենիքի։ Հայկինը միշտ էլ բախվել է բոլոր տեսակի խնդիրներին եւ ցեղասպանության օրերին ամբողջ ծանրությունը իր ուսերին է եղել եւ հետագայում եւ հայրենական մեծ պատերազմի օրերին եւ առօրյա կյանքում խաղաղ ժամանակաշրջանում հիմա էլ պատերազմ է փաստորեն, բայց արդեն ուրիշ մակարդակով, գաղափարական, մշակութային, հայկինը պիտի կարողանա տոկալ, պիտի կարողանա դիմանալ, դիմագրավել, իսկ ես կարծում եմ, մեր հայկինը կոպված է, փորձված է, նա հերոսական ոգի ունի, ցեղասպանության ժամանակ անգամ հերոսամարտեր է եղել, եւ Մուսալերում, եւ Այնթապում, եւ Ուրֆայում, եւ այն կանայք եւս իրենց ուժը ցույց են տվել, կամ Արցախում հայկինը կարողացավ ընտանիքը գոյատևել, նկուղներում ապրեցին, անհնարին պայմաններում սոված, ծարավ, բայց հայկինը ուժ տվեց մեր ժողովրդին, մեր ժողովրդի ողնաշարն է կարծես հայկինը։